Այսօր Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորություն ունեն տևական խաղաղության հասնել տարիների հակամարտությունից հետո։ Այս մասին հայտնել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Նա կոչ է արել համաձայնության հասնել, որն ուղի կհարթի հարաբերությունների կարգավորման համար և ժողովուրդների տևական խաղաղության համար։ Նա նշել է, որ ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի ինքնիշխանության ապարատքային ամբողջականությանը և խաղաղ ձգտումներին։ Այսօրվա հանդիպման ժամանակ մենք քննարկեցինք Հարավային Կովկասում կայունության կարևորությունը։ Սա կարևոր է Եվրո-Ատլանտյան անվտանգության համար, քանի որ մենք կանգնած ենք ավելի վտանգավոր աշխարհի առջև։ Այսօր Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորություն ունեն տևական խաղաղության հասնել տարիների հակամարտությունից հետո։ Ահա թե ինչու եմ ես երկու երկրներին կոչ անում համաձայնության հասնել, որ ուղի կհարթի հարաբերությունների կարգավորման համար և տևական խաղաղության համար, ձեր ժողովուրդների համար, տևական խաղաղության համար։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը պատասխանելով հարցին, ինչու է սահմանազատումը սկսվելու Տավուշի մարզից և որ թվականի քարտեզներով է իրականացվելու այն, նշել է, որ սահմանազատումը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման կամ խաղաղության գործընթացի ամենակարևոր բաղկացուցիչներից է։ Նա հայտնել է, որ կարևոր է գործընթացը սկսել, քանի որ փաստացի հնարավոր է հավերժ խոսել սահմանազատման մասին և երբեք այն չսկսել։ Շատ կարևոր է որոշում կայացնել երկու կողմանի, թե որ քարտեզներով են առաջնորդում, և այդ որոշումը տրամաբանորեն պետք է նշանակի, որ եթե մի հատվածում իրականացնում ենք սահմանազատում, ասենք ձեր ասած 74 թվի քարտեզով դիցուկ, որը ես չգիտեմ այդպես է թե չէ, դա նշանակում է, որ մյուս հատվածներում էլ պետք է իրականացվեն այդ քարտեզներով, բայց որը միևնույն է պետք է բխեն հիմնական սկզբունքից, որ երկու երկրները միանալով Արմաթի հռչակագրին տարանջել են իրենց հետ սովետական տարածքները որպես վարչական, այսինքն տարածքները հետ սովետական վարչական տարածքները որպես պետական սահմաններ, և դրա հիման վրա պետք է կատարվի սահմանագծումը և սահմանազատումը։ ՆԱՏՕ-ի հետ Հարավային Կովկասի երկրների շփումները նրանց ինքնիշխան իրավունքն են։ Ռուսաստանը հետևում է դրանց, բայց կողմնորոշվում է երկկողմ հարաբերություններով։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը Հայաստան, Վրաստան և Ադրբեջան։ Նրա խոսքով Կովկասում իր ներկայությունն ընդլայնելու հյուսիսատլանտյան դաշինքի փորձերը տեսանելի են անզեն աչքով, և դրանք չեն ավելացնի տարածաշրջանում իրավիճակի կայունությունն ու կանխատեսելիությունը։ Ռուսական միր վճարային համակարգի քարտերը մարտի 30-ից կդադարեն աշխատել Հայաստանի բանկերի մեծ մասի բանկոմատներում և փոստերմինալներում։ Բացառություն կկազմի ՎՏԲ Հայաստան բանկի ենթակառուցվածքը։ Հայաստանի կենտրոնական բանկից նշել են, որ Հայաստանի առևտրային բանկերն ինքնուրույն են որոշում, թե որ վճարային համակարգերի հետ կորցակցեն, ելնելով իրենց ռիսկերի կառավարման ռազմավարությունից, այդ թվում պաշտամիջոցների հետ կապված։ Մասից խոշորացված համայնքում աղբահանության խնդիրն ամբողջությամբ կլուծվի, բարերար Միքայել Վարդանյանը համայնքին նվիրել է աղբատար մեքենա, բազմաֆունկցիոնալ սանմաքրման մեքենա, 238 նոր աղբաման և բեռնատար մեքենա։ Նվիրատվության շնորհիվ Մասից քաղաքում և հարակից 26 բնակավայրում հնարավոր կլինի աղբահանությունն իրականացնել ամենօրյա ռեժիմով և ամբողջ ծավալով։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմել է 117 միլիոն դրամ։ Հայաստանի իրանցի 8 բանտարկյալի արտահանձնել է Իրանի, նշվում է, որ բանտարկյալները կշարունակեն իրենց պատիժը գրել Իրանում։ Իրանցի եւս 1 բանտարկյալի էլ արտահանձնել է Ճապոնիա, արտահանձման գործընթացն իրականացվել է արտադատության նախարարության եւ արտաքին գործերի նախարարության գործակցության արդյունքում Երևանի եւ Տոկիոյի հետ պայմանավորվածություններին համապատասխան։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ բարձր լեռնային օթրևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Դիլիջանի ոլորանները փակ են բեռնատարների համար։ Ջերմուկի Խաչմերուկից Զանգեր տանող ճանապարհահատվածը փակ է կցորթիչով բեռնատարների համար։ Սպիտակ Դիլիջան ավտոճանապարհը դժվարանցանելի են կցորթիչով բեռնատարների համար։ Լոռու Գեղարքունիքի մարզերում Սարավան Զանգեր Մեղրու Սարկո ոչ հատվածներում Հրազդանի, Աշոցքի, Ամասիայի, Արագածի, Ապարանի, Թալինի տարածաշրջաններում, Դիլիջան, Ջերմուկ, Քաջարան և Սիսիան քաղաքներում տեղում է ձյուն։ Կորիս քաղաքում և Զանգեր կոչվող հատվածում մառախուղ է։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ոլորտների խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ մարտի 19-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։
Ռուսաստանի Դաշնության նոր ընտիր նախագահ Վլադիմիր Պուտինի առաջին արտասահմանյան այցը կլինի Չինաստան, ուղևորությունը նախատեսված է մայիսի երկրորդ կեսին երթմնակալությունից հետո։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ պետության ղեկավարը նախատեսում է մի քանի արտասահմանյան այցեր։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը ղեկավարել է գերխոշոր 600 մմ-անոց համազարկային կրակի ռեակտիվ համակարգերի կիրառմամբ ուսումնավարժական կրակը։ Վարժանքները տեղի են ունեցել երկրի արևմտյան հատվածում։ Կիմ Չեն Ընը մասնավորապես ծննել է կրակային դիրքերը, որտեղ ծանոթացել է կրակի կառավարման ավտոմատ համակարգին։ Մարտական տեղակայման ժամանակին մարտավարական տվյալներին նա նաև դիտակետում կրակելու հրաման է տվել։ Դրանից հետո արկերը հարվածել են թիրախներին։ Ռուսաստանի Բելգորոդի մարզից 9000 երեխա դուրս կբերեն շարունակվող գնդակոծությունների պատճառով, այդ մասին հայտնել է տարածաշրջանի ղեկավար Վյաչեսլավ Գլատկովը։ Նա հայտնել է, որ շաբաթվա ընթացքում մրցիրակոծությունների ժամանակ զոհվել է 16 խաղաղ բնակիչ, 98-ը վիրավորվել։